Պրոգրամը Էպիցենտրի Սիամոնը։ Էպիցենտր հաղորդումը ողջունում է ձեզ։ Մենք շարունակում ենք հաղորդումների շարքը, որը իրականացվում է Հանրային Հեռուստատեսության Նիդերլանդների ինստիտուտի բազմակուսակցական ժողովրդավարության համար եւ ազգային փոխրամասնությունների հարցերով ԵՀԿ-ի Գերագույն Հանձնակատարի Գրասենյակի նախաձեռնությամբ։ Մեր այսօրվա հաղորդման թեման՝ պետական լեզվի իմացության, ազգային փոխրամասնությունների համար որակյալ կրթության ապահովման եւ այդ ուղղությամբ կրթության համակարգում իրականացրած եւ թե ծրագրվող հարցերն են։ Այսօր մեզ մոտ հյուրեն եկել հիմնական 7 քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչներ. Ռուսլան Պողոսյան, վրացական երազակ, ժողովրդավարական շարժում, կուսակցություն, պարոն Պաատա Զաքարեիշվիլի, հանրապետական կուսակցություն, Իրակլի Քադագիշվիլի, ազատ ժողովրդավարներ, Սամիրա Իսմայլովա, միասնական ազգային շարժում, Դիմիտրի Լոսկիփանիձե, ժողովրդավարական շարժում, Գոգա Ասաթյանի, Նորաչեր եւ Նինո Մետրևելի, լեյբորիստական կուսակցություն։ Բացի քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչ տաղավարում են ազգային փոխրամասնությունների եւ այն ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչները, որոնք աշխատում են փոխրամասնությունների հարցերով, եւ այսպես առաջին հարցը, որը ամբողջությամբ համապատասխանում է մեր հաղորդման թեմային։ Երբ խոսքը վերաբերում է բազմապիսի հասարակության ստեղծմանը, հիմնախնդիրներից մեկը, որի հետ առնչվում են ազգային փոխրամասնությունների ներկայացուցիչները, դա պետական լեզվի չիմացությունն է, սակայն չնայած վրաց լեզվի ուսուցմանը անհրաժեշտ է, որ նրանց հնարավորություն տրվի կրթություն ստանալ մայրենի լեզվով, սակայն ցավոք դա նույնպես հիմնախնդրային է։ Սա է իրական ժառանգությունը, որ մենք ստացել ենք Խորհրդային Միությունից։ Ձեր կարծիքով, ինչպես պետք է լուծել հիմնախնդիրը, որ առաջին հերթին ապահովի նրանց պետական լեզվի ուսուցման հարցը, եւ երկրորդ՝ նրանք պահպանեն իրենց մայրենի լեզուն։ Եվ այսպես, առաջին հերթին ուզում եմ խոսքը տալ հանրապետական կուսակցության եւ վրացական երազանք դաշինքի ներկայացուցիչներին։ Խնդրեմ, պարոն Պաատա, հարցը առաջադրված է, սպասում ենք պատասխանին։ Սա իհարկե շատ կարևոր հարց է։ Իմ կարծիքով եւ իմ փորձից ելնելով իմ ողջ կյանքը նվիրել եմ հենց ինտեգրման հարցերին Հրեաստանի տարածքում եւ այն բազմազանության տարածմանը, ինչպես քաղաքացիական կյանքում, այնպես եւ կտնվելով ընդդիմությունում եւ այժմ իշխանությունում։ Ուրախ եմ, որ այս հաղորդումը նվիրված է հենց այս թեմային։ Հրեաստանը այն հարուստ երկրներից է եւ շնորհակալություն Աստծուց, որ ունենք այնպիսի հարստություններ, որը կնպաստի ավտորիտար իշխանության ստեղծմանը։ Մեր հարստությունը մեր բազմազանությունն է, այդ թվում նաեւ մեր ազգային կամ կրոնական պատկանելիությունը։ Շատ քիչ են այն երկրները, որոնք կարող են մեզ նման ասել, որ հարուստ են այդ տեսանկյունից, որ Հրեաստանի նման փոքր տարածք ունեցող երկրի բնակչության մի մասը կազմում են ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները։ Նրանց կարողությունները, նրանց պատմական փորձը եւ բազմազանությունը ծառայում է պետությանը։ Բնական է, հարստությունից բացի սա նաեւ մարտահրավեր է, որովհետեւ մենք ունենք ծանր ժառանգություն, խորթային ժառանգություն, եւ մենք այժմ գտնվում ենք յետխորթային ժամանակաշրջանում, եւ շատ մարդիկ մեծացել են հենց խորթային ժամանակաշրջանում։ Շատերը ապրում են եւ աշխատում դեռևս խորթային տարիներին ստեղծված կարծրատիպերով, եւ բնական է, այս հարցերն էլ մեծ ազդեցություն ունեն այս հիմնախնդրի վրա։ Սրանք այն մարտահրավերներն են, որոնց մենք բնական է պետք է պատասխանենք։ Ազգային փոքրամասնությունների համար մեր հարևան երկրները համարվում են պատմական հայրենիք, եւ այն մշակույթի կապը, որ գոյություն ունի նրանց միջև, իհարկե խոչընդոտում է ինտեգրման գործընթացին։ Եվ այն յետխորթային կապերը, որ գոյություն ունեին մարդկանց միջև, եւ այն զգացումը, երբ փլուզվեց խորթային միությունը եւ սկսվեց անկախ պետությունը։ Ասեմ, որ կա նաեւ խզվածություն։ Խորթային միության փլուզումից հետո ստեղծվեց կոլապս ողջ խորթային միության տարածքում։ Շատ երկրներում ծագեցին հակամարտություններ։ Փառք Աստծո, մեզ մոտ այս թեմայի վերաբերյալ հիմնախնդիր չեղավ։ Իհարկե կար հակամարտություն կապված Աբխազիայի հետ, եւ ահա մոտ 10-15 տարի մարդիկ մեկուսացման մեջ են։ Մարդիկ օտարացված էին, նրանց մոտ զգացում կար, որ կորցրեցին խորթային միությունը, եւ այդ զգացումից ելնելով դժվար էր ինտեգրվել վրաց պետականությանը։ Սակայն ասեմ, որ վերջին 8 տարվա ընթացքում պատկերը փոխվել է։ Սկսվել է պետական ծրագրերի իրականացումը, որոնք մարդկանց հեռացնում են խորթային միության մտածելակերպից եւ նրանց ներգրավում անկախ պետության կյանքում։ Մեր իշխանությունը
իշխանությունների համար միակ հիմնախնդիրը եւ նույնիսկ նախկին իշխանությունների համար դա այն էր, որ այս մարդիկ չկորցնեին սեփական նույնականությունը եւ չզգային իրենց օտարացված պետությունից հեռու։ Եվ այն զգացումը, որ խորհրդային միությունը ինձ ինչ որ բան էր տալիս, իսկ սրանք ոչ, ելնելով այդ բանից առաջին հերթին, առաջին ռեսուրսները ծախսվում էին այն բանի համար, որ պահպանվեր նրանց նույնականությունը։ Դրանք էին դպրոցները, ազգային փոքրամասնությունների մայրենի լեզվով, որոնք ֆինանսավորում են իհարկե պետության կողմից, եւ այնտեղ սովորում են մեր քաղաքացիները։ Կարելի ասել նաեւ մշակութային եւ կրոնական որոշ ինստիտուտների պահպանումը, որը նույնպես հնարավորություն է տալիս չկորցնել նույնականությունը։ Կարելի նշել նաև այլ ոլորտներ, թատրոններ, թերթեր եւ այլն։ Կարճ ասած, մենք նրանց ասում ենք, որ հիմնախնդիր չունեք եւ դուք Վրաստանի լիիրավ քաղաքացիներ եք։ Ուրեմն պայմանավորվեցինք, որ նույնականացման ուղղությամբ հիմնախնդիր չկա։ Նույնիսկ եվրոպական երկրներում կամ ասենք այս հաղորդումը, որ ֆինանսավորում է ԵԱԿ-ը եւ հոլանդական կազմակերպության կողմից, եւ նրանք նույնպես նշում են, որ Վրաստանում նույնականացման խնդիր չկա։ Այժմ խոսենք երկրորդ հիմնախնդրի մասին։ Դա ինտեգրումն է։ Մարդիկ այնքան լավ են զգում իրենց, որ պահպանել է իրենց նույնականացումը, որ արդեն դժվարանում են ինտեգրվել։ Նրանք դժվարանում են մրցունակ լինել մյուսների հետ, որոնց մայրենի լեզուն վրացերենն է։ Ելնելով այդ բանից պայմանավորվեցինք, չէ՞, որ նույնականացման խնդիր չկա։ Երկրորդ խնդիրը դրա ինտեգրման աջակցությունն է։ Մենք պետք է աջակցենք նրանց պետական լեզուն սովորելու գործում, եւ դրա համար համապատասխանաբար կան բազմաթիվ ծրագրեր։ Այստեղ ներկա են կրթության նախարարության ներկայացուցիչները, եւ վստահ եմ, նրանք ինձանից շատ կարող են ասել։ Եվ ավարտին նշեմ, որ իհարկե փոփոխություն կա, եթե վերցնենք դպրոցները, ապա 10 տարի առաջ առանձին վերցրած դասարանները զգալիորեն տարբերվում են այժմյան դասարաններից։ Եվ ասեմ, որ կրթության ոլորտի բարեփոխումը դա դժվար գործընթաց է, եւ մեզ հարկավոր է 10-15 տարի այն բանի համար, որ ստանանք առաջին արդյունքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պաատա։ Պարոն Ռուսլան, որքանով եք կիսում պարոն Պաատայի կարծիքը, որ Վրաստանում չկա նույնականացման հիմնախնդիր, եւ այժմ անցնում ենք երկրորդ հարցին, որ պետք է աջակցել նրանց պետական լեզուն սովորելու գործընթացում, քանզի դա հարկավոր է ինչպես ինտեգրման գործընթացին, այնպես եւ կոմունիկացիայի համար։ Խնդրեմ։ Իհարկե, կիսում եմ պարոն Պաատայի կարծիքը եւ ուզում եմ ավելացնել, որ քաղաքացիական ինտեգրում նշանակում է, որ մարդը տիրապետում է պետական լեզվին եւ իր գործի մասնագետ է, եւ դրա հետ մեկտեղ պահպանել է սեփական նույնականացումը։ Քաղաքացիական ինտեգրումը առաջին հերթին հարկավոր է այն բանի համար, որ այդ մարդկանց մոտ, որոնց մենք անվանում ենք ազգային փոքրամասնություններ, որովհետև հիմա կա նաև այլ տերմիններ, կամեց ներուժ, ներուժ պետության կառուցման համար, եւ որպես օրենք, երբ խոսում ենք ներգրավվածության մասին, ինտեգրման մասին, առաջին պլան է մղվում ներգրավվածության քաղաքականությունը։ Սա իհարկե շատ կարևոր է, սակայն գտնում եմ, որ կան այլ կարևոր ոլորտներ՝ մշակույթ, սպորտ եւ այլն։ Անձամբ ես, երբ աշխատում էի հաղորդման վրա, քաղաքականության ներգրավվածությունը ինձ մոտ յետին պլանում էր, քանի որ կան ներգրավվածության այլ ձևեր։ Այո, այո, դուք համաձայնեք ինձ հետ, որ որպես օրենք շատ կարևոր է քաղաքականությունը ներգրավելը, սակայն ոչ պակաս կարևոր ոլորտներ են իմ կողմից թվարկածները։ Ինչ վերաբերում է պետական լեզուն սովորելու հարցին, իհարկե այդ հարցը հիմնախնդրային է եւ հրատապ, սակայն ուզում եմ նշել, որ առաջընթաց կա։ Իհարկե, այդ տեմպերը չեն, որոնք պետք է լինեին, սակայն պետք է հասկանալ, որ դա երկարատև գործընթաց է, որովհետեւ գործ ունենք ուսման հետ եւ քաղաքացիական գաղափարի ստեղծման հետ։ Իհարկե, պետք է լինի նաեւ դրդապատճառ լեզուն սովորելու համար, որովհետև այն բանի շանսը, որ մարդը կարող է տեղավորվել աշխատանքի կամ ներգրավել քաղաքականությունը, մեծացնում է մարդու մոտ պետական լեզուն սովորելու պատճառը։ Բոլորս լավ գիտենք, որ դա քննարկելու առարկա չէ։ Եթե ուզում ես հասնես ինչ-որ բանի, պետք է տիրապետես պետական լեզվին։ Շնորհակալություն։ Այժմ ինձ հետաքրքրում է նույն հարցի պատասխանը միասնական ազգային շարժման անդամ Սամիրա Իսմայելովայի եւ ազատ ժողովրդավարների ներկայացուցիչ Իրակլի Քադագիշվիլի կարծիքը։ Հարցը առաջադրված է, սպասում ենք պատասխանին։ Խնդրեմ։ Ողջունում եմ բոլորին, ողջունում եմ ձեր հեռուստադիտողներին։ Շատ բան ունեմ ասելու այն բանի կապակցությամբ, թե ինչ է արվել նախկին իշխանությունների օրոք։ Բազմաթիվ ծրագրեր, օրինակ 4+1 ծրագիրը, որը հնարավորություն է տալիս ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներին ընդունվել բացագույն ուսումնական հաստատություններ, լեզվի կենտրոններ, Ժվանիայի անվան դպրոց, ասեմ նաև երկլեզվանի համակարգը եւ այլն եւ այլն։ Իհարկե այդ ամենը բավական չէր։ Շատ ծրագրեր, որոնք մշակվել էին մեր իշխանությունների ժամանակ, գործում են
սակայն դրանցից շատերը դադարեցված են կամ ունեն նորացվելու կարիք։ Որտեւ այստեղ ելույթ ունեցողները նույնպես նշեցին, որ այդ գործընթացը երկարատև է, եւ այն ծրագրերը, որոնք ստեղծվել էին 10-15 տարի առաջ, պետք է նորացվեն։ Այսօր մենք ունենք այլ պատկեր, այլ պահանջներ, եւ մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ։ Իսկ ինչ վերաբերում է նույնակալացման հարցին, կարծում եմ այսօր Վրաստանում այդ հիմնախնդիրը գոյություն ունի, որովհետեւ ազգային փոքրամասնությունները պահպանել են սեփական լեզուն մշակույթը, եւ մենք այժմ ունենք ինտեգրման խնդիր վրաց հասարակությանը, որովհետեւ իրականում կան ադրբեջանական դպրոցներ, կան հայկական դպրոցներ, եւ նույնիսկ կան մարդիկ, ովքեր հնարավորություն ունեն ընտրելու, թե որ դպրոցը գնան սովորելու, որտեղ ուսուցումը մայրենի լեզվով է, թե գնան վրացական դպրոց։ Սակայն հիմնական խնդիրն այսօր այն է, թե ինչ ենք առաջարկում նրանց։ Այո, կան դպրոցներ, սակայն ինչ վիճակում են դրանք, ինչ վիճակում են հայկական դպրոցները կամ ադրբեջանականները, չունեն կադրեր, դասագրքերը վատ վիճակում են։ Նախկին իշխանություններին չհաջողվեց լուծել կադրերի եւ դասագրքերի հարցը։ Այո, դա երկարատև գործընթաց է, եւ համաձայնեք, որ դա մեկ օրում լուծել հնարավոր չէ։ Օրինակ, մեկ գումարած 4 ծրագիրը, որը գործում է 2010 թվականից, եւ մենք արդեն ունենք բարձրագույն ավարտած մարդիկ, սակայն նրանք ինտեգրված չեն, չունեն աշխատանք, նրանցից շատերը այդքան էլ լավ չգիտեն վրացերեն լեզուն, որովհետեւ ինքը ծրագիրը նույնպես ուներ թերություններ։ Այո, նախկինում կային բազմաթիվ ծրագրեր, սակայն այսօր ես չեմ տեսնում կոնկրետ բարեփոխումներ, կոնկրետ քայլեր գործող իշխանությունների կողմից։ Օրինակ, հասարակությունում կար միտք, որ մեկ գումարած 4 ծրագիրը սխալ էր, սակայն երբ ծրագիրը իր հետ բերում է լավ արդյունք, կարելի ասել, որ այդ ծրագիրը հաջող է։ Եվս մի բան, որ ուզում եմ ասել։ Պարոն Պատան այստեղ նշեց ադրբեջանական թատրոնը, որը շատ վատ վիճակում է, իհարկե կան նաև այլ թատրոններ, որոնց վիճակը նույնպես վատար է։ Եվ կարող եմ ասել, որ այդ խնդիրը լուծված չէ նաև մեր իշխանությունների օրոք, սակայն երբ այսօր խոսում են այն մասին, որ մտածում են ազգային փոքրամասնությունների մասին, նրանց նույնականացման մասին, այս հարցերը նույնպես պետք է նախատեսել։ Շնորհակալություն, պարոն Իրակլի, խնդրեմ։ Իհարկե, մենք մասնակիորեն շարունակում ենք նախկին հաղորդումը եւ ավելի մանրամասնում ենք թեմաները։ Այո, ձեզ համար ավելի մոտ է այս հաղորդումը, որովհետեւ դուք մասնակցել եք նախորդին։ Այո, մենք հասանք նրան, թե ինչպես պետք է իրականացվի մեր երկրի լիիր ավանդամների ինտեգրումը։ Եվ այս դեպքում վրաց լեզուն ոչ թե միայն պետական լեզուն է, այլ լեզու, որի շուրջ պետք է իրականացվի մեր բոլոր քաղաքացիների, այսպես ասած, միասնական քաղաքական մշակութային միասնական մարմնի ստեղծումը Վրաստանի համար, այն բազմազանության, որը մենք բոլորս ունենք։ Այդպիսով ես գտնում եմ, որ սա կարևոր հարց է։ Պետք է սովորել վրաց լեզուն եւ հասկանալ միմյանց։ Ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները պետք է հասկանան մեզ վրացիներիս, եւ մենք նույնպես պետք է հասկանանք, ավելի խորը ընկալենք փոքրամասնությունների զգացմունքները եւ նրանց մշակութային կյանքը։ Ես կկրկնում եմ, որ վրաց լեզվի իմացությունը պայման է մեր երկրի ժողովրդավարական զարգացման համար։ Ինչ է արվում դրա համար։ Այստեղ պարոն նախարարը զրուցեց, որ դա այն խնդիրը չէ, որը կլուծվի մի քանի տարում, եւ այստեղ ես տեսնում եմ եւ այդ կարծիքի եմ, որ Վրաստանում չկա միասնական քաղաքական դիրքորոշում, որը հստակ գրված կլիներ ժամանակում, նշված կլինեին անհրաժեշտ ռեսուրսները։ Քանի որ միչեվ մենք քաղաքացուց պահանջում ենք սովորել պետական լեզուն, պետք է կարգավորենք մանկավարժական ոլորտը։ Մենք պետք է նախապատրաստենք մանկավարժներին, առաջին հերթին հենց ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներին, որից հետո այդ մարդիկ պետք է մասնակցեն բարեփոխումների ընթացքին։ Մանկավարժները պետք է այնպես ներկայացնեն լեզուն սովորելու անհրաժեշտությունը, որ լեզուն չգիտեցողները մեծ սիրով անցնեն ուսուցումը։ Իհարկե, ողջ բեռը այսօրվա դրությամբ իր վրա պետք է վերցնի յետխորթային մարդը, ով չունի նախկին մտածելակերպը։ Շնորհակալություն ձեզ, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղերը, իսկ այժմ պատասխանելու է պարոն Դիմիտրի Լոտկիփանիձեն, ով ներկայացնում է ժողովրդավարական շարժում կուսակցությունը, եւ պարոն Գոգա Ասաթյանի նոր աճերի ներկայացուցիչը։ Պաստորեն, շատ հետաքրքիր կարծիքներ լսեցինք, հուսով ենք, որ դուք էլ կավելացնեք։ Պարոն Դիմիտրի, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե, մենք լսեցինք շատ հետաքրքիր կարծիքներ, սակայն գտնում եմ, որ մի քիչ մեղմ են դիրքորոշումները այն հիմնախնդիրների կապակցությամբ, որոնք այս պահին հրատապ են։ Առաջին հերթին ուզում եմ ասել, որ երկրի քաղաքական, սոցիալական եւ մշակութային կյանքին ազգային փոքրամասնությունների ինտեգրման հիմնական խոչընդոտներից մեկը պետական լեզվի չիմացությունն է։ Ու
ուղղակի օգտագործեն վիճակագրությունը։ Օրինակ Նինոց Մինդայի շրջանում դե հիմնականում խոսում ենք երկու տարածաշրջանների՝ Սամսխի Ջավախեթի եւ Քվեմո Քարտլի մասին։ Նինոց Մինդայի բնակչության 94%-ը կազմում են հայեր։ Նույն տոկոսը գրանցված է Ախալ քաղաքի շրջանում։ Ախալցիխեում 34%։ Անցնենք Մարնեուլի։ Այնտեղ բնակվում է 84% ադրբեջանցի։ Թմանիսյում եւ Բոլնիսյում 64% եւ 67% եւ բնական է, երբ լսում ենք նման վիճակագրական տվյալներ, հարց է առաջանում, թե ինչ է արվել տարիների ընթացքում այն բանի համար, որ քաղաքացիական ինտեգրման տեսանկյունից արվեն լուրջ քայլեր, որովհետեւ ազգային նույնականացման տեսանկյունից գտնում են, որ Վրաստանում երբևիցե չի եղել հիմնախնդիր։ Ինչ վերաբերում է քաղաքացիական ինտեգրման տեսանկյունից, եթե մենք նայենք, ասենք, ժողովրդական պաշտպանի հաշվետվությունները 2008-2009 թվականներին, ինչպես նաև միջազգային կազմակերպությունների հաշվետվությունները, մենք կտեսնենք վրդովեցուցիչ փաստեր։ Երբ ասենք տարածաշրջաններում, հայկական եւ ադրբեջանական դիպրոցներում ուսումնական գործընթացը իրականացվում էր համապատասխանաբար Ադրբեջանի եւ Հայաստանի Հանրապետության կրթական ծրագրով։ Եվ ինչպես դա հասկանալ։ Ես համոզված եմ, որ քաղաքացիական սեկտորը այդ մասին կմտածի, ինչպես կարող ենք պատկերացնել, որ ասենք պատմության դասագրքում մի շարք փաստեր, որոնց մասին մանրամասն չեմ խոսի, կարող են լուրջ շփոթմունքի մեջ գցել երիտասարդներին եւ հնարավոր է դրան քաղաքացիական արճակատումների հասցնել մեզ։ Այս հիմնախնդիրը գոյություն ունի, ես անձամբ ունեցել եմ հնարավորություն 2009 թվականին բարձրաձայնել այս հարցը խորհրդարանի ամբիոնից, սակայն այս հարցի նկատմամբ քայլեր չարվեցին, ելնելով այն բանից, որ այդ ժամանակ դա կրում էր ինչ որ քաղաքական բեռ, եւ ես գտնում եմ, որ այսօր այստեղ հավաքվել են այդ բանի համար, որ ամեն ինչ չին տանք իր անունը։ Երբ վտանգ կամ մշակութային ինտերվենցիայի, ինչը վրաց պետականությունը կարող է կանգնեցնել լուրջ վտանգի առջև, պետք է բարձրաձայնենք այդ ամենը։ Հույս կար, որ երբ հիմնախնդրի լուծումը սկսվեց, արդեն Վրաստանի քրթության նախարարության կողմից հաստատված կրթական ազգային ծրագրի հետևանքով իրականացվեց այդ դասագրքերի թարգմանությունը։ Հետագայում պարզվեց, որ թարգմանությունը իրականացվել է խախտումներով, եւ ասեմ, որ այդ հիմնախնդիրները կան մինչ այսօր, սակայն չգտնվեց այն, որ պատասխան տա վրաց հասարակությանը։ Իսկ ես մեր հասարակությանը համարում եմ ողջ ազգին, որտեղ մտնում են եւ հայերը, եւ վրացիները, եւ ադրբեջանցիները, եւ բոլոր էթնիկական խմբերի ներկայացուցիչները։ Այսպիսով սա է հիմնական խնդիրը, որը մեծ մարտահրավեր է մեզ համար, եւ լավ կլիներ, որ այս դահլիճում այսօր լսեինք այդ հիմնախնդիրների կարգավորման կոնկրետ գործողությունների վերաբերյալ լրատվություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գոգա, դուք ինչ հիմնախնդիրներ եք տեսնում։ Մենք խոսում ենք հիմնախնդրի մասին, որը հիմնականն է։ Երբ խոսում ենք ազգային փոքրամասնությունների մասին, կրթության համակարգի վերաբերյալ զրուցելիս պետք է նշեմ, որ երկրում իսկապես ծանր իրավիճակ է։ Մենք դեռևս չենք հասել այն մակարդակի, որ ներքին արտադրության 2.5% օգտագործեն կրթության համակարգի ֆինանսավորման համար։ Երբ խոսում ենք այլ զարգացած երկրների մասին, նշենք, որ այդ երկրներում ֆինանսավորման ցուցանիշը հասնում է 5%-ի։ Եվ այդ ֆոնին, երբ երկրում հիմնականում հիմնախնդրային է կրթության ոլորտը, մեծ վնաս է ասվում հենց ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներին։ Եկեք ի սկզբանե ասենք, թե ինչ իրավիճակ ունենք։ Տարիների ընթացքում ցավոք վիճակագրությունը բացասական է։ 45-50% աշակերտների չեն հաղթահարում դպրոցի ավարտական քննություններին սահմանված նվազագույն պատնեշը։ Լուրջ հիմնախնդիր է նաև, որ տարիների ընթացքում չկարողացան կազմակերպել այն, որ վրացերեն դասագրքերը թարգմանվեն ազգային փոքրամասնությունների մայրենի լեզուներով առանց հաղթումների։ Լուրջ հիմնախնդիր է նաև մանկավարժների հարցը։ Կան ուսուցիչներ, որոնք միաժամանակ դասավանդում են իրարից տարբերվող առարկաներ։ Ուղղակի հասակ առած ուսուցիչներ դասավանդում են մոտ 8 առարկա, սկսած ֆիզկուլտուրայից մինչև աշխարհագրության ժամեր։ Դերևս ձևավորված չի համակարգը, որ ուսանողները պետության կողմից ունենան հստակ երաշխիք, թե ինչն է այն բանի առավելությունը, երբ նա անցնում է երկլեզվանի համակարգի, թե ինչ օգուտ է դա նրան բերելու։ Պետք է մեր ուսանողները պետության կողմից ֆինանսավորվեն, ստանան ապահովագրական փաթեթներ եւ այլն։ Երբ մենք խոսում ենք կրթության համակարգի կամ պետական լեզվի ուսուցման մասին, պետք է հիշենք, որ խոսքը վերաբերում է մեր բնակչության ամեն 5-րդ կամ 6-րդ անձին։ Նրանք ուզում են սովորել պետական լեզուն, իսկ մենք պետք է մեր ջանքերը ուղենք հենց դրան աջակցելուն, այլ ոչ թե միայն դատարկ խոսակցություններին։
Պետական լեզվի իմացությունն է, որ նրանց հնարավորություն կտա ինտեգրվել հասարակությանը, մասնակցել քաղաքական գործընթացներին։ Մենք դրա մասին կխոսենք հաջորդ հաղորդման ժամանակ, իհարկե։ Եկեք չստեղծենք մեզ համար իլյուզիա, ու ընդունենք, որ այդ հիմնախնդրի սկիզբը գալիս է կրթության համակարգի թերություններից։ Ես հասկանում եմ, որ այդ հիմնախնդիրը հնարավոր չէ լուծել մեկ կամ երկու օրում, սակայն պետք է սկսել, պետք է աշխատել այդ թերությունների ուղղման վրա։ Մենք գիտենք, որ այն դպրոցները, որտեղ ներդրված է երկլեզվանի ուսուցում, ֆինանսավորվում են, սակայն դա չի նշանակում, որ այդ դպրոցները հնարավորություն են տալիս էլ ավելի լավ կրթություն ստանալ։ Այդ հիմնախնդիրները վերաբերում են նաև մայրենի լեզվով ուսուցմանը։ Ասենք թերթի թարգմանությունների պատճառով ազգային փոխհրամասնությունների ներկայացուցիչները չեն կարողանում նաև կրթություն ստանալ իրենց մայրենի լեզվով։ Ցավալի վիճակագրություն կա։ Վրաստանը աշխարհի 74 երկրներում անցկացված հարցման արդյունքում գիրք օգտագործողների թվում 64-րդն է։ Դա շատ տագնապալի վիճակագրություն է, որն անպայման պետք է փոխել։ Պետք է սկսել գիրք կարդալ և ուշադրությունը բևեռել այս հիմնախնդրի վրա։ Շնորհակալություն։ Իսկ այժմ տիկին Նինոն լեյբորիստական կուսակցությունից, խնդրեմ, լսում ենք ձեզ։ Ես չգիտեմ, թե ինչ կասեն մեր տաղավարում նստած քաղաքացիական անձինք, սակայն մենք քաղաքագետներս մեծ մասամբ համաձայնում ենք, որ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների մոտ չկա նույնականացման հիմնախնդիր։ Հիմնախնդիրը նրանց ինտեգրման մեջ է, և ինտեգրման հիմնական գործոններից մեկը պետական լեզվի իմացությունն է, որը այս պահին շատ ծանր վիճակում է, և որից բխում են բազմաթիվ հիմնախնդիրներ։ Սա այսօրվա հիմնախնդիրը չէ, դա գալիս է խորհրդային միությունից, երբ Վրաստանում միմյանց հետ շփվելու լեզուն ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչ օգտագործում էին ռուսերեն։ Համապատասխանաբար երեխաները սովորում էին կամ մայրենի լեզվով, կամ էլ ռուսերեն։ Հիմնախնդիրը նաև, որ ադրբեջանցիների 78%-ը և հայերի 34%-ը ընդհանրապես չի տիրապետում պետական լեզվին։ Տարբերվող իրավիճակ է, սակայն, մայրաքաղաքում և տարածաշրջաններում։ Տարածաշրջաններում այդ հիմնախնդիրը ավելի լուրջ է։ Ազգային փոքրամասնությունները տարբեր շրջաններում կազմում են մեծամասնություն և կտրված են արտաքին աշխարհից։ Այդ պատճառով և նրանք միմյանց հետ շփվում են ոչ թե պետական, այլ մայրենի լեզվով, հայերեն կամ ադրբեջաներեն։ Այդ հիմնախնդրի պատճառով տեղի չի ունենում նրանց ինտեգրումը, նրանք չեն մասնակցում քաղաքական կյանքին և ավտոմատ կերպով նրանք իրենց զգում են օտարացված։ Սա է հիմնական խնդիրը, և պետությունը պետք է աշխատի այդ ուղղությամբ և զգացնել տա մարդկանց, որ նրանք Վրաստանի լիիրավ քաղաքացիներն են։ Լեզվի չիմացության խնդիրը իհայտ է գալիս նաև տարբեր պետական կառույցներում, օրինակ Սակրեբուլոներում ներկայացված են պատգամավորներ, որոնք չգիտեն վրացերեն։ Հիմնականում նիստերը անց են կացվում ռուսերեն լեզվով։ Ասենք ախալ քաղաքում ընդհանրապես հայերեն է, իսկ այնտեղ, որտեղ նիստերը անց են կացվում վրացերեն, մարդիկ չեն հասկանում և նրանց փոխարեն քվեարկում են ուրիշները։ Այժմ երկրորդ քայլը ինտեգրման համար, դա կրթությունն է, այդ տեսանկյունից նույնպես վատ է վիճակը։ Ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների 12-13% ունի կրթություն և դրանցից 4%-ն են միայն ուսանող։ Պետությունը պետք է հոգա սեփական քաղաքացիների համար, քանզի վերջինները զգան, որ ոչ միայն ընտրությունների ժամանակ են պետք իշխանություններին, այլ որ նրանք Վրաստանի լիիրավ քաղաքացիներն են, որոնք ակտիվ մասնակցում են երկրի քաղաքական և սոցիալական գործընթացներին։ Սակայն կարծում եմ, որ պետությունը հոգ չի տանում նրանց համար, սկսած կրթությունից և վերջացրած նրանց աշխատանքով ապահովելուն։ Շնորհակալություն, այժմ եկեք լսենք դահլիճում հավաքված մարդկանց։ Ինչպես նշեցի, այստեղ են գտնվում ինչպես ազգային փոքրամասնությունների, այնպես էլ ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչներ, որոնք աշխատում են փոքրամասնությունների գծով։ Սակայն առաջին մեկնաբանությունը ցանկանում եմ լսել Վրաստանի կրթության և գիտության փոխնախարար տիկին Լիա Գիգաուրից, քանի որ այստեղ այնպիսի հարցեր առաջադրվեցին, որ կարծում եմ, դրանց պատասխանը պետք է տա նախարարությունը։ Ողջունում եմ բոլորին, իսկապես հրատապ հարց առաջադրվեցին։ Գտնում եմ, որ բոլորի տեսակետը այս հիմնախնդրի վերաբերյալ համընկնում են միմյանց։ Նմանատիպ արդյունքներ են ստացվում նաև մեր կողմից իրականացած հարցումների արդյունքում։ Դրան ավելանում է նաև այն, որ նոր փաստաթուղթը, որը սահմանում է ազգային փոքրամասնությունների համար նոր կրթական ծրագիր, այն արդեն պատրաստ է հասարակական քննարկումների համար։ Փաստաթուղթի ստեղծման գործում մասնակցում էին ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ և տարբեր փորձագետներ։ Ուզում եմ նշել, որ որպես պետական քաղաքականության կողմնորոշում սահմանվում է
սահմանվել է առաջին հերթին կրթության համակարգի բարելավումը, աշակերտների եւ ուսանողների արդյունքների բարելավումը։ Իսկ երկրորդ՝ դա նշված քաղաքականության հասանելիությունն է համակարգի բոլոր կողմերը, որը իր մեջ ներառում է նախադպրոցական, դպրոցական, մասնագիտական եւ բարձրագույն կրթությունը։ Հաջորդ առաջնահերթությունը պետական լեզվի ուսուցման մակարդակի բարձրացումն է, ինչպես կրթության համակարգում, այնպես եւ համակարգից դուրս։ Եվ այն բոլոր հարցերը, որոնք հավաքվել են կրթության ոլորտի շուրջ, ներգրաված են այս փաստաթղթում։ Միևնույն ժամանակ նախատեսված են այդ հիմնախնդիրների լուծման ճանապարհները եւ մեխանիզմները, եւ համապատասխանաբար մշակված ռազմավարական պլանով նախատեսված են բոլոր այդ նշված հիմնախնդիրների կարգավորման հարցերը։ Արդյունքը պետք է լինի այդ մարդկանց ինտեգրումը վրացահասարակությանը, եւ որ կարեւոր է, որ չխոսենք առանձին խմբերի մասին, այս փաստաթղթի հիմնական սկզբունքն այն է, որ բոլորի համար հավասարապես հասանելի լինի բոլոր աշակերտների, ուսանողների տարիքով մարդկանց համար եւ այլն։ Այժմ ես ուզում եմ խոսել կրթության որակի մասին։ Կրթության որակը կապված է տարբեր հարցերի հետ։ Առաջին հերթին դա այն ծրագրերն են, որոնց մասին մենք զրուցում ենք եւ որը արմատապես փոխվել է։ Փոխվել է ազգային կրթական ծրագիրը, ինչպես նաեւ ավարտվել է, ինչպես նշեցի, ազգային փոքրամասնությունների համար հատկացված ազգային ծրագիրը, որը վերաբերում է նաեւ դպրոցներում հայկական եւ ադրբեջանական բաժիններին։ Դասագրքերը իսկապես պետք է փոխվեն, ինչպես այստեղ էլ նշեցին, այդ դասագրքերը չեն համապատասխանում նոր չափորոշիչներին։ Եվ ընդհանրապես, երկլեզվանի կրթության համակարգը, որը ընտրվել էր 2010 թվականին, շատ արդյունավետ է, դա հաստատվել է նաև հետազոտության հետևանքով։ Եվ ոչ միայն հետազոտությամբ, այլ առանձին մարդիկ նույնպես զրուցում են դրա մասին։ Գիտեք, այն բանի համար, որ հասկանալ, որ այդ դասագրքերը ամորակ են, պետք է հետազոտություններ անցկացնել, դա պարզ բան է։ Երրորդ գործոնը, որ իրականացնում է այս գործում պլանը, դա մանկավարժն է։ Մենք թերություններ ունենք նաև այդ ուղղությամբ։ Մանկավարժների նախապատասխանում տեղի չեր ունենում։ Այժմ այդ վիճակը փոխվել է, ծրագրեր ենք մշակում, որ մանկավարժներին նախապատասխանենք նոր ազգային կրթական ծրագրի համար։ Իսկ արդեն 2015 թվականի սեպտեմբերից առաջին անգամ մեկնարկեց ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչ ուսուցիչների վերապատասխան ծրագիրը։ Մենք նրանց առաջարկեցինք կընտրել առարկաները, որտեղ մինչ այդ նրանք չէին մասնակցում սերտիֆիկացման քննություններին, եւ դա նույնպես հաջող արդյունք տվեց մեզ։ Սկսվել է առաջին փուլը պետական լեզվի ուսուցման ազգային փոքրամասնությունների ուսուցիչների համար։ Այս դալիճում խոսեցին, որ բոլոր կրթական ծրագրերը դադարեցված են, սակայն ուզում եմ ասել, որ այդ ծրագրերը չեն դադարեցվել, այլ ավելի հստակեցվել են եւ ստացել արդյունավետ տեսք։ Խոսենք նաեւ 1+4 ծրագրի մասին։ Այդ ծրագրով բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունված երիտասարդները ավարտելուց հետո նանցից շատերը վերադարձել են սեփական տարածաշրջաններ եւ դասավանդում են դպրոցներում։ Դա ուրախալի փաստ է, եւ ես գտնում եմ, որ այդ մոտոցումներով մենք կհասնենք լուրջ հաջողությունների։ Շնորհակալություն, Տիկին Լիա, դուք շատ բան ունեք ասելու, սակայն մեր հաղորդման ձևաչափը դրա հնարավորությունը չի տալիս։ Ես ձեզ հնարավորություն կտամ այդ թեմաների շուրջ ավելի լայն խոսել երկրորդ ալիքի եթերում։ Իսկ այժմ ուզում եմ լսել Վրաստանի նախագահ ազգային փոքրամասնությունների հարցերով խորհրդականին, Տիկին Սոֆիո, ինչպես եք դուք դիտարկում այս հարցը։ Ողջունում եմ ձեզ, ես երևի այդ հարցին այլ կերպ պատասխանեմ։ Մենք հաճախ լսում ենք քաղաքագետներից եւ ընդհանրապես հասարակությունից, որ ազգային փոքրամասնությունների ներկայացուները ցանկություն չունեն սովորել վրաց լեզուն, պետական լեզուն տարբեր պատճառներով։ Ես ուզում եմ ասել, որ նախագահի վարչակազմը բացի այլ բազմաթիվ ծրագրերի, որոնք հաջողությամբ իրականացնում է կրթության նախարարությունը, Թբիլիսի պետական համալսարանի եւ Սամսխի Ջավախեթի համալսարանի հետ համատեղ իրականացնում է ծրագիր «Սովորենք վրաց»։ Այս ծրագիրը շատ հաջող է, եւ նրա հաջողության պատճառն այն է, որ առաջին հերթին ծրագրին ներգրավված են Թբիլիսի Պետական Համալսարանի եւ Սամսխի Ջավախեթի Համալսարանի պրոֆեսորներ, եւ համապատասխանաբար ուսուցման որակը բարձր է։ Երկրորդ, մենք այս նախագծի համար ստեղծել ենք հատուկ դասագրքեր, որի հեղինակն այսօր այստեղ է՝ պարոն Կախագաբունյան, ով աշխատում է մեզ հետ։ Երրորդ, մենք նշված կուրսեր անցնում ոչ թե տարածաշրջանային կենտրոններում, այլ գյուղերում, որովհետեւ բոլորը լավ գիտեք, որ գյուղ
գյուղում ապրող մարդը ժամանակ չունի, որպեսի մեկնի շրջկենտրոն և մասնակցի ծրագրին։ Այդ իսկ պատճառով պետք էր աջակցել այդ մարդկանց և ծրագրի իրականացումը սկսեցինք հենց գյուղերում։ Այսօր մենք ունենք 3800 մասնակից և նշեմ, որ երբ ցանկանում ենք լավ գործեր անել, դա շատ թանկ չի նստում։ 3-ամսյա կուրսի համար 1 մասնակցի վրա ծախսվում է 80 լարի 13 թետրի։ Մենք պատրաստ ենք այս նախագիծը փոխանցել թե կրթության նախարարությանը և թե հաշտեցման և քաղաքացիական ինտեգրման նախարարությանը։ Եվս մեկ բան, մենք պտտվում ենք MD-ի ծրագրի շուրջ և այս նախագծի հիմնական նպատակը ազգային փոքրամասնությունների ներգրավվածությունն է քաղաքական կյանքին, և փաստարկը, թե մենք չգիտենք վրաց լեզուն, արդեն հնացել է։ Մենք բոլորս գիտենք վրաց լեզուն, սա Միրան դրա վառ օրինակն է։ Ես կոչ եմ անում ձեզ, հարգել քաղաքագետներ, ներգրավեք մեծ քանակությամբ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների, որտեղ այն, որ նրանք այսօր ներկայացված չեն քաղաքական կուսակցություններում, նրանց խնդիրը չէ, դա մեր խնդիրն է։ Այսպիսով բացեք ձեր քաղաքական կուսակցությունների դռները ազգային փոքրամասնությունների համար։ Շնորհակալություն Տիկին Սոֆիկո, Կոբա Չոփլյանին է ուզում մեկնաբանություն անել, նա ներկայացնում է ժողովրդական պաշտպանի ապարատը։ Պարոն Կոբա, դուք մասնակցել եք մեր նախորդ հաղորդման և կարծում եմ այս հաղորդումը ճիշտ շարունակություն է նախորդի և պետական լեզվի հարցը նույնպես շատ կարևոր է։ Խնդրեմ Կոբա, ձեր կարծիքը։ Ողջունում եմ ձեզ, Տիկնայք և պարոնայք Կոբա Չոփլյանի, ժողովրդական պաշտպանին կից գործող ազգային փոքրամասնությունների խորհրդի կոորդինատոր։ Այս թեման իհարկե շատ կարևոր է, կարևոր է ինչպես պետության համար, այնպես էլ այն մարդկանց համար, ում մասին մենք այսօր խոսում ենք, դրանք են մեր երկրի ազգային փոքրամասնությունները։ Իհարկե վրաց լեզվի, պետական լեզվի ուսուցումը շատ կարևոր է, սակայն այստեղ պետք է ընդգծվի մի կարևոր հարց։ Այո, հասկանալի է, շատ բան է արվել, շատ բան ցավոք ուշացվել է, թերություններ են եղել և այլն և այլն, բայց եկեք դրա մասին այժմ չխոսենք։ Պետք է ընդգծենք այն, որ վրաց լեզվի ուսուցումը չի խանգարում սեփական նույնականացման պահպանմանը, սակայն Վրաստանում կան փոքրաթիվ էթնիկ խմբեր, որոնք ունեն այդ հիմնախնդիրը։ Կարճ ասած, կա մի խումբ, որը չունի այս հիմնախնդիրը, և կա մի խումբ, ով դա զգում է։ Ինչ վերաբերում է պետական լեզվի ուսուցման հարցին, հարկավոր է, որ քաղաքացին տեսնի իր ծախսած ժամանակի և ռեսուրսի դրական կողմերը։ Կոնկրետ ասած, պետք է առաջ բերվեն հաջողությունների օրինակներ, ասենք այն մարդիկ, որոնք լավ գիտեն պետական լեզուն և հասել են որոշ հաջողությունների, նրանք պետք է օրինակ ծառայեն մյուսների համար։ Այստեղ Տիկինը նշեց, որ շրջաններում Սակրեբուլոյի անդամները չգիտեն պետական լեզուն, դա նույնպես հիմնախնդիր է, սակայն շատ մարդիկ կան, ովքեր գիտեն լեզուն, ունեն մասնագիտություն, իրենց գործի պրոֆեսիոնալն են, սակայն մենք նրան չենք տեսնում տարբեր բարձունքների վրա։ Օրինակ պարոն Ռուսլանը շատ ուրախալի է, որ նա խորհրդարանի անդամ է, և նման մարդիկ շատ քիչ են, և կա մեծ ներուժ, որը մենք չենք օգտագործում, և այն բանի համար, որ մենք քաղաքացիներին սովորեցնենք վրացերենը, պետք է ստեղծվեն հաջողության օրինակ։ Քայլերը պետք է արվեն հենց այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Կոբա, խնդրեմ դուք ներկայացեք այժմ։ Ողջունում եմ ձեզ, ես Ռևազ Աբխազավան եմ։ Ներկայացնում եմ կրթության քաղաքականության ծրագրավորման և կառավարման միջազգային ինստիտուտը, ինչպես նաև Դաշին կրթությունը բոլորի համար։ Մենք նույնպես աշխատում ենք կրթության հարցերով, և այժմ սկսում ենք աշխատանքը քաղաքական կուսակցությունների հետ։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր գտնվում եմ այստեղ, և ուրախ եմ, որ այստեղ տեղի ունենում այս հիմնախնդիրների նույնականացումը, քանի որ հիմնախնդիրների նույնականացումը հանդիսանում է դրանց լուծման նախապայմանը։ Սակայն միայն քննարկումները չեն օգնի այս հիմնախնդիրների կարգավորմանը, որովհետև կրթության հարցը շատ զգայուն է, կարճատև տեղաշարժերի նկատմամբ, և կրթության համակարգը հաճախ փոխվում է ելնելով քաղաքական տեսակետներից։ Կոնկրետ ասած, գալիս է մի ուժ իր հետ բերում նոր քաղաքականություն, փոխում է այդ ուժը, համապատասխանաբար փոխում է նաև կրթության քաղաքականությունը։ Եվ ինչպես նշեց պարոն Պատան, սա երկարատև գործընթաց է, և եթե մենք քայլ առ քայլ մտածված գործողություններ անենք, այդ գործընթացը չի ենթարկվի մասնատման, ապա անպայման կհասնենք արդյունքի։ Այս հարցը առաջնային է մեր պետության համար, և ես լսում եմ այստեղ ներկայացված քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչներին, և ուրախ եմ, որ այս հարցը չի հանդիսանում բանախոսության թեմա, և բոլոր ուժերը պայմանավորվում են, որ սա շատ կարևոր հարց է, և ընդհանրապես կրթության ոլորտը առաջնային է մեր պետության համար։
Եվ ինչպես նշեց Տիկին Լիան, որ ստեղծվել է նոր ռազմավարություն, դա կարևոր է։ Սակայն դա չպետք է քննարկվի միայն կրթության եւ գիտության նախարարության կողմից։ Այդ փաստաթուղթը պետք է համաձայնեցվի բոլոր քաղաքական կուսակցությունների եւ հասարակության ներկայացուցիչների հետ, որովհետեւ այդ փաստաթուղթը պետք է դառնա երկարատև գործողությունների պլան եւ իշխանությունների, քաղաքական ուժերի կամ ասեն կրթության նախարարության ղեկավարության փոփոխման հետ միասին այն չփոխվի։ Հենց այդ կլինի նախապայմանը, որ հիմնախնդիրը գնալով լուծվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արնոլդ, դե ցանկանում արտահայտել իր կարծիքը։ Արնոլդ Ստեփանյան, Բազմազգ Վրաստան։ Իհարկե, կրթությունը լավ է, սակայն լավ կրթությունը էլ ավելի լավ է։ Այդ կրթությունը հարկավոր է իրացնել։ Եթե մարդը սովորեց եւ իրեն չկարողացավ իրացնել, դա մեծ հիմնախնդիր է։ Շատ օրինակներ կարելի է բերել եւ ոչ միայն ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների մոտ է այս հիմնախնդիրը։ Այդ պատճառով նրանք մեկնում են երկրից։ Երկրորդն այն է, որ եթե մարդը սովորի վրացրել լեզուն կամ այլ լեզու, նա պետք է ունենա պատճառ։ Եթե մենք չստեղծենք այդ զգացումը, նա ոչ մի բան չի անի։ Քանի տարի է խոսում ենք նույն հիմնախնդրի մասին։ Եկենք տանք այդ մարդկանց, բնակչության 25%-ին ռեալիզացվեն, ներգրավեն վրաց քաղաքականությանը։ Երկրորդը ինքնին տնտեսությունն է, որը նույնպես շատ կարևոր է։ Պետք է նրանց տանք տնտեսական խթան։ Մենք պետք է հետաքրքրենք այդ մարդկանց, որ սեփական բիզնեսը վարեն, ոչ միայն Ախալքալաքում կամ Մարնեուլիում, այլ դուրս գան իրենց շրջաններից։ Բիզնեսով զբաղվեն, ասենք, Փոթիում, Զուգդիդիում կամ այլ քաղաքներում։ Հետաքրքրված լինեն կայունությամբ ողջ Վրաստանում, այլ ոչ թե միայն իրենց շրջանում։ Սա է պետքանել եւ համոզված եղեք նա քսորի պետական լեզուն։ Մակա Ուրմիածե, Զուրաբ Ժվանյայի անվան պետական վարչական դպրոցի պետական լեզվի ուսուցման ծրագրի ղեկավար։ Մեր դպրոցը 2006 թվականից ծառայում է ազգային փոքրամասնություններին պետական լեզվի ուսուցման գործում։ Առավել ևս 2014 թվականից արդեն նոր ծրագրերով ժողովրդին եւ ոչ միայն հանրային ծառայողներին տրվեց հնարավորություն սովորել վրացերեն, ինչպես նաեւ ցանկացած մարդու հնարավորություն են ձեռվում անվճար սովորել վրացերեն։ Ծրագիրը ֆինանսավորվում է պետական բյուջեից։ Ես կխոսեմ դրդապատճառների մասին։ Դրդապատճառները շատ են եւ չեն կարող մեղադրել այդ մարդկանց եւ ասել, որ նրանք չեն ցանկանում սովորել պետական լեզուն, հակառակը, շատ են ցանկանում։ Օրինակ բերեմ Ծալկայի շրջանի Հերավոր Խաչկով գյուղում, որտեղ կարելի ասել, որ տրանսպորտը չի տեղաշարժում եւ 1.5 ժամ է անհրաժեշտ, որ նրանք գնան կենտրոն, մի ողջ խումբ փորձում է հատուկ ավտոբուս վարձել, որպեսզի մեկնեին կենտրոն եւ սովորեին վրացերեն։ Այժմ արդեն նրանց հնարավորություն է տրվել, որ արդեն մենք մեկնենք գյուղը։ Հատուկ ծրագրում, որտեղ ներգրաված էր 22 ուսուցիչ, այժմ արդեն 51 ուսուցիչ է աշխատում, եւ մենք մեկնում ենք գյուղեր տեղում ուսուցանելու բնակիչներին վրացերենը։ Հետաքրությունը պետական լեզվի ուսուցման նկատմամբ այնքան մեծ է, որ կարծում եմ նույնիսկ 51 ուսուցիչը բավական չէ իրականացնել վրացերենի ուսուցումը։ Իհարկե կավելանան նրանց շարքերը, եւ կարծում եմ այդ մարդկանց անհրաժեշտ է պարզապես օգնել, սատարել անշուշտ աշխատատեղերով ապահովելով, որտեղ նրանց շարքերում շատերն են, որ լավ են տիրապետում պետական լեզվին եւ պատրաստ են ներգրավել հասարակական կյանքում։ Շնորհակալություն, դուք ներկայացեք այժմ։ Հակաշյուրի Մարիա Մարաքելովա։ Մարիա Մարաքելովա, Վիրահայերի միություն։ Կուզեի մեկնաբանել այստեղ հնչող մի քանի կարծիքներ։ Երբ ինձ իմ ծնողները տարան հայկական դպրոց, այն ժամանակ Թբիլիսի կենտրոնում թիվ 104 հայկական դպրոցում երկու զուգահեռ դասարաններ կային, եւ այն ժամանակ ես չգիտեի հայերեն, իսկ ինձ հետ սորող երեխաները չգիտեին վրացերեն։ Եվ պատկերացրեք, որքան դժվար էր այդ հասակում հասկանալ, որ քեզ ոչ ոք չի հասկանում։ Միայն որոշ ուսուցիչներ էին հասկանում ինձ, որովհետև կարելի ասել, որ այն տարիներին նույնիսկ որոշ ուսուցիչներ լավ չէին տիրապետում վրացերենին։ Իսկ այսօր, երբ ես հյուրընկալում եմ իմ հարազատ թիվ 104 հայկական դպրոցը, այնտեղ տեսնում եմ երեխաների, ովքեր դասամիջոցներին իրար հետ զրուցում են վրացերեն, եւ դա շատ ուրախալի է։ Պարզապես պետք է ասել, որ այստեղ հնչեց տեղեկություն, թե ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների միայն 4%-ն ունի բարձր
հնագույն կրթություն։ Ես որպես էթնիկ հայ ցանկանում եմ հանրության տեղեկացնել, որ ողջ հայ մտավորականությունը սկսած 18-րդ դարից մինչև այսօր Թբիլիսին, որ համարվել է որպես կրթամշակութային կենտրոն, նրանք այստեղ էին ստանում լավագույն ուսում եւ այստեղ դուրս գալիս լայն ասպարես։ Ես կարող եմ բերել բազմաթիվ օրինակներ, օրինակ ինչպես Ցերեթելին եւ Ճավճավաձեն են համարվում վրացիների համար հայտնի անուն եւ հասարակական գործիչ, այդպես եւ հայերիս համար շատ-շատ նշանավոր դեմքեր են փայլել այստեղ Թբիլիսիում։ Կարծում եմ, երևի անհրաժեշտ է նշել այն աղբյուրը, երբ խոսում եք վիճակագրական տվյալների մասին, պետք է անպայման նշել, թե որտեղից են վերցված դրանք։ Անձամբ ինձ համար, երբ ես լսեցի այդ 4%-ի մասին, թեկուզ լինի 12%-ը, ովքեր ունեն բարձրագույն կրթություն, ես ուղղակի չեմ կարող համաձայնել դրա հետ։ Դա իրատեսական պատկերը չէ այն բանի, ինչ գոյություն ունի։ Ինչ վերաբերվում է սպետական լեզվի ուսուցման հիմնախնդրին, ապա իմ կարծիքով, եթե մենք ցանկանում ենք խոսել այդ հարցի շուրջ, գուցե նշենք, որ որոշ չափով տարբերվում է խնդիրը քաղաքում եւ այլ կերպ է տարածաշրջաններում։ Դոդո, լրիվությամբ ուրիշ պատկեր է տարածաշրջանում։ Մարի, այո, տարածաշրջանում տարբերությունը շատ է, սակայն Թբիլիսիում վրաց լեզվի ուսուցումը խնդիր չէ, եւ այստեղ զարմանալի ոչինչ չկա։ Մեծահասակ մարդիկ, ովքեր ծնվել են դեռևս խորհրդային տարիներին, ցանկացած էթնիկ ազգի ներկայացուցիչ, թեկուզ հայերը, նրանք ուզի այդքան լավ չէին տիրապետում վրացերենին, սակայն այսօր էլ Թբիլիսիում կան այնպիսի թաղամասեր, որտեղ մեծահասակները իրար հետ խոսում են ռուսերեն։ Ինչ վերաբերում է զանազան ծրագրերին, ապա Տիկին Լիան բարձրացրեց հետեւալ թեման, որ ակվել է հատուկ ծրագիր քաղաքականություն եւ Փարք Աստծո, որ վերջապես կա այդ քաղաքականությունը, որտեղ մինչեւ այժմ նման քաղաքականություն, քաղաքական ծրագիր չի եղել։ Եվ եթե մենք ցանկանում ենք խոսել հիմնախնդրի մասին, մարդկանց այդ ծրագրերում ներգրավելու մասին, սպորտի, մշակույթի եւ այլ բնագավառներում, ապա բազմաթիվ էթնիկ երիտասարդներ կան, ովքեր ավարտել են օրինակ կոնսերվատորիան, նույն Գևոր Պետրոսյանը, ով փայլուն կերպով ավարտել է կոնսերվատորիան, եւ նրան շատերն են ճանաչում։ Եկեք կրկին վերադառնանք պետական լեզվի ուսուցմանը, որովհետեւ մյուս խնդիրները մենք քննարկելու ենք մյուս հաղորդումներում։ Ունների ժամանակ եւս երկու հաղորդում է հատկացված այդ հարցերի քննարկման համար եւ հուսով եմ, որ հաջորդ հաղորդումներին նույնպես կլինեք մեր հյուրը։ Կարճ ասեմ եւս մեկ հարց։ Առաջներում գոյություն ուններ ուսումնական ծրագրում վրացերենի ուսուցման հնարավորություն եւ ժամերը քիչ էին։ Այժմ տեսնում ենք, որ այդ ծրագրում ավելի շատ տեղ է հատկացված վրացերենի ուսուցմանը։ Բացի այդ, այստեղ միանշանակ նշվեց ուսումնական ձեռնարկների մշակման ավելի լավ որակ ստեղծելու հարցը։ Ասում եմ, որ այդ հարցը կլուծվի ավելի շուտ։ Այժմ անցնենք երկրորդ հարցին։ Փաստորեն ես գտնում եմ, որ այնինչ այստեղ բացահայտվեց, այդ խնդիրն ունի քարոզի բնույթ, եւ երկրորդ հնարավոր է թղթի վրա գրված կամ ծրագրի մեջ ասված հարցը ունենա անչափ պարզ ձև, սակայն այդ ամենի լուծումը, որ ավելի շատ կապված է իրացման հետ, դա է կարևոր խնդիրը։ Այժմ դիմում եմ պարոն Պաատա Զաքարեիշվիլին եւ Ռուսլան Պողոսյանին։ Ես խնդրում եմ, որ դուք խոսեք այն հարցի շուրջ, թե ինչ է անելու պետությունը եւ մեր հասարակ ակցիոնը, որպեսի վրացերենի պետական լեզվի ուսուցումը այդ մարդկանց համար լինի պատճառաբանված, որ լեզվի ուսուցումից հետո նրանք ավելի հեշտորեն կարողանան դրսևորել իրենց։ Հասկանալի է, որ պետական լեզուն այն կարևոր լեզուն է, որ նրանք պետք է անպայման տիրապետեն, եւ այդ հարցի լուծման համար մենք ծախսում ենք բազմաթիվ գումարներ՝ նույն Ջավախեթում եւ Քուեմո քարտլում, որպեսզի երիտասարդները սովորեն դրա ցերենը, եւ գտնում են, որ այս հարցում դինամիկան դրական է, եւ կարող եմ ասել, որ դա շատ լավ արդյունք է բերելու։ Սակայն ասեմ, որ պետությունը ոչ մի կոպեկ չի ծախսում ռուսերենի ուսուցման համար, սակայն մարդիկ տիրապետում են ռուսերենին, որովհետեւ ունեն դրա պատճառը։ Նրանք հնարավորություն ունեն մեկնել Ռուսաստան, սովորել ռուսերեն, եւ դա այն մարտահրավերն է, որը գալիս է դեռևս խորթային տարիներից։ Հետևաբար այդ տեսանկյունից անհրաժեշտ է, որ պետությունը նրանց ցույց տա, որ նրանք ապրում են այստեղ եւ պետք է սովորեն վրացերենը, որպեսզի կարողանան դրսեւորել իրենց մեր իրականությունում։ Անչափ կարեւոր է նաեւ այն հարցը, որի շուրջ դուք խոսելու եք հաջորդ հաղորդմանը, դա նրանց քաղաքական ակտիվությունն է, եւ ընտրական փոփոխությունները, որոնք մցվել են օրենսգրքում, մեկ անգամ եւս կօգնի ազգային փոքրամասնությունը
ընկերների ներկայացուցիչներին արդեն լուծել է մաժորիտար մարզերի հարցը, որ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներին տրվի հնարավորություն հայտնվել ոչ միայն ինքնակառավարման մարմիններում, այլև խորհրդարանում, օրինակ այնպիսի, ինչպիսին պարոն Ռուսլանն է, և հուսով եմ նրա նման մարդիկ ավելի շատ կլինեն այսուհետ խորհրդարանում և այդպես մյուս էթնիկ խմբերից։ Եվ հաջորդ բարեփոխումը, որը քվեարկվելու է խորհրդարանում և 2016 թվականի խորհրդարանային ընտրություններից հետո պետք է լինեն։ Այստեղ արդեն խոսվում է անչափ լուրջ ռեսուրսների մասին, ապա կենտրոնացման սկզբունքին է հատկացվում ընտրական համակարգը, որտեղ նրանց հնարավորություն կընձեռվի 2016 թվականի ընտրություններից հետո դրսևորեն իրենց, խոսեն սեփական ժողովրդի խնդիրների մասին, տարածաշրջանների հարցերի մասին։ Քանի նախարար կամ փոխնախարար ունեք էթնիկ ազգությամբ? Կարող եմ նշել Սերգեյենկոին, ուկրաինացի հաջողակ մեր նախարարներից մեկը։ Ինձ հետ են աշխատում մարդիկ, գործադիր մարմնում նույնպես ոչ վրացի ազգի ներկայացուցիչներ։ Ինֆրակառուցվածքների նախարարությունում ևս այս պահին չեմ կարող հիշել, բայց կան։ Երբեմն, երբ մեկնում եմ տարածաշրջան, ինձ հարցնում են, մենք որ չգիտենք վրացերեն և անպայման պետք է սովորենք։ Ես վստահեցնում եմ, որ նրանք ունեն մեծ ցանկություն սովորել պետական լեզուն, բայց հետո նշում են, չէ՞ որ Թբիլիսիում բոլորը գիտեն վրացերեն, արդյունքը ո՞րն է։ Այստեղ հարցը մեծամասնության մեջ է, մենք վրացիներս պետք է օգնենք նրանց սովորել, ավելի սրտաբաց լինենք։ Խորհրդային տարիների լուծը չի վերաբերում միայն ազգային փոքրամասնություններին, մեզ ևս վերաբերում է դա։ Մենք շարժվում ենք որոշակի իներցիայով, վերջապես ավարտվել է նացիոնալիզմի, ազգայնամարության ժամանակաշրջանը, և մենք պետք է հասկանանք դա։ Այսօր մենք ունենք անկախ պետություն, և ոչ մի իմպերիա մեզ հետ չի կարող պայքարել։ Մենք առանձին երկիր ենք, և պետք է բացենք բոլոր դռները մեր բոլոր քաղաքացիներին արջև, և համոզված եմ, որ վերացական իրազանք դաշինքի ուղղություն և նպատակը հենց դա է։ Ավարտվել է ազգանավորության ժամանակաշրջանը Վրաստանում, մենք անկախ ենք, և բոլոր մեր քաղաքացիները պետք է լինեն հավասար, որովհետև ինտեգրման հարցը միայն ազգային փոքրամասնություններին չի պատկանում, այն առաջին հերթին մեծամասնության ներկայացուցիչներին է պատկանում։ Պարոն Ռուսլան, այստեղ ասվեց, որ անհրաժեշտ է օրինակ բերել հաջողակ մարդկանց, կարծում եմ դուք այդ մարդկանցից եք, Վրաստանի խորհրդարանի անդամ, ասացեք, խնդրեմ, որն է ձեր հաջողության բանաձևը։ Եթե դուք հարցնում եք հաջողության բանաձևը, կոնկրետ լեզվի իմացության բնագավառում կարող եմ ասել, որ ես հատուկ կուրսերի չեմ հաճախել։ Ես ծնվել եմ և մեծացել Թբիլիսիում, հետևաբար լիարժեք ձևով ինտեգրվելու համար այստեղ անհրաժեշտ չէ միայն ազգային փոքրամասնությունների ցանկությունը, այն բանի համար, որ դառնան հանրության մի մասը, այլ ինչպես նշեց պարոն Պաատա Զաքարեիշվիլին, պետք է որ լինի պատրաստակամություն և ցանկություն նաև մեծամասնության կողմից, որ ընդունեն այդ մարդկանց, և գուցե դա չի երևա ցուցապաստառների կամ կոչերի ձևով, սակայն ամենօրյա հարաբերություններում դա պետք է զգացվի ավելի բնականոն։ Սա առաջինը, և երկրորդ, մարդ պետք է ցայտուն կերպով իմանա, որ պետք է ունենա շանս, և հիմարություն է ասել, որ եթե սովորես պետական լեզուն, քեզ կարող են նախարար ընտրել։ Ոչ, դա երաշխավորությունը ոչ ոք չի կարող տալ, սակայն պետք է ունենաս շանս մեկ այլ բնագավառում աշխատելու։ Վրացերենի իմացությունը առաջին հերթին իրար հետ շփվելու, առանջվելու միջոց է, և մարդ պետք է ունենա պատճառ, որ սովորի ոչ միայն լեզուն, այլ նաև արհեստը կամ տվյալ ոլորտի առարկան, որտեղ կարողանա դրսևորել իրեն։ Իսկ ինչպես տարածել այդպիսի կրթությունը, որակյալ կրթություն ազգային փոքրամասնություններով խտացված շրջաններում? Բանն այն է, որ դա բնականոն գործընթաց է, և կարծում եմ, որ դրան ժամանակ է պետք, ժամանակի ընթացքում այդ ամենը կմշակվի։ Մենք կարող ենք բերել այլ երկրների օրինակը, ես գտնում եմ, որ կոնկրետ բանաձև այդ գործընթացի համար գոյություն չունի, մենք դեռ պրպտումների մեջ ենք, դա երկարատև գործընթաց է։ Ինչ վերաբերում է մյուս գործոններին, պարոն Արնոլդ Ստեփանյանը այստեղ նշեց տնտեսական հետաքրքրությունը, դա իրոք անչափ կարևոր է։ Ըստ իս դա ամենակարևոր գործոնն է։ Թբիլիսիում ծնված և մեծացած մարդը, որը հնարավոր է դուրս չի եկել Վրաստանի սահմաններից, եթե նրան անհրաժեշտ է, նա սովորում է նաև ֆրանսերեն, սակայն Ֆրանսիայում երբեք չի եղել։ Մարդը պետք է անպայման գիտակցի այն տարածաշրջանը, որտեղ ինքը գտնվում է, իր համար չպետք է լինի փակ տարածք, ամբողջ երկիրն է իրենը, ինչպես մյուսների համար, ովքեր այլտեղ են ծնվել, հետևաբար, որ մասնագիտությունն էլ ընտրի, պետք է իմանա պետական լեզուն։
Շնորհակալություն, դու կարող եք զբաղեցնել ձեր տեղերը։ Տիգին Սամիրա, Միացյալ Ազգային Շարժման ներկայացուցիչը եւ պարոն Իրակլի Քադագիշվիլին ազատ ժողովրդավարներ։ Սամիրա, ո՞րն է ձեր հաջողության բանաձևը, որտեղ լինելով միասնական ազգային շարժման անդամ, դա նույնպես հաջողություն է ձեզ համար։ Սովորական գյուղերից մեկում եմ ծնվել, ունեմ քույր, որն այժմ էլ բնակվում է գյուղում, իսկ ես մեծացել եմ քաղաքում։ Ի տարբերություն ինձ, նա ընդհանրապես չի տիրապետում վրաց լեզվին։ Ցավոք, այդպիսին է պատկերը, սակայն տեսնում եք ինձ, ես գիտեմ վրացերեն։ Տարիներ շարունակ եղել եմ համասարանի ինքնակառավարման մարմնում, աշխատել եմ երիտասարդական կազմակերպություններում։ Ես հանդիսանում էի օրինակ բազմաթիվ մարդկանց համար, երբ տեսնում էին, որ ես լավ գիտեմ պետական լեզուն, ամբողջովին ինտեգրված եմ, ունեմ շատ ընկերներ, այլ ազգի ներկայացուցիչներ։ Նույնիսկ նրանցից շատերի համար եմ հանդիսացել օրինակ։ Արդեն 20 տարեկանում աշխատում էի կրթության եւ գիտության նախարարությունում, նախարարի խորհրդատուի պաշտոնում։ 21 տարեկանում հայտնվեցի միասնական ազգային շարժման ընտրացուցակում եւ այլն եւ այլն։ Նրանք նայում էին ինձ եւ դա նրանց դուր էր գալիս, ես նրանց համար օրինակ էի ծառայում։ Գիտեք, դա ոչ միայն երիտասարդների համար էր օրինակ, այլ նաեւ մեծերի համար։ Նրանք նայելով ինձ հասկանում էին, որ պետությունը հոգում է նրանց համար։ Իսկ ինչու դուք օրինակ չծառայեցիք ձեր քրոջ համար, որ նա նույնպես սովորել վրացերեն։ Այո, այո, ասեմ, ես մեծացել եմ Ռուսթավիում, սովորել եմ ռուսական դպրոցում, իսկ նա սովորում էր Գյուղի դպրոցում, որտեղ ոչ ուսուցիչներ կային, ոչ ինֆրակառուցված կար։ Ես կխոսեմ այժմյան իրավիճակի մասին, թե ինչ վիճակ է այժմ տարածաշրջաններում։ Այստեղ դրդության փոխնախարարը ասաց, որ մշակվել է ռազմավարություն, թե ինչպես պետք է իրականացի ազգային փոքրամասնությունների ուսուցումը։ Եկեք ամեն ինչին նայենք ռեալ։ Քվեմո քարտլիում չեմ կարող ասել, թե ինչ վիճակ է Սամսխե Ջավախեթիում, սակայն համոզված եմ, որ հիմնախնդիրը նույնն է։ Շատ գյուղերում չկան մանկապարտեզներ, եւ ինչպես ենք մենք խոսում ռազմավարության կամ նոր պլանի մասին, երբ նույնիսկ ինֆրակառուցված չունենք։ Շատ դպրոցներ փակ են, նույնիսկ մի գյուղից մյուս գյուղ են գնում սեփական ծախսերով երեխաները։ Կադրեր չկան, ինֆրակառուցվածքը վերածվել է։ Ուզում եմ խոսել 1+4 նախագծի մասին։ Իհարկե պարոն Կախան մեզ հետ է եւ նա ավելի մանրամասն կխոսի, բայց ասեմ, որ ծրագիրը շատ կարևոր է եւ արդյունավետ։ Ազգային փոխհամասնությունների ներկայացներին հնարավորություն է տվում մեկ քննությամբ ընդունվել բարձրագույն ուսումնական հաստատություն։ Կան նաեւ այլ ծրագրեր, անվճար ծրագրեր, որը հնարավորություն է տալիս սովորել վրաց լեզուն։ Սակայն այստեղ կա մի հիմնախնդիր՝ դա կապված է ֆինանսների հետ։ Նա ընդունվում է, սովորում, եւ երբ գալիս է վճարելու պահը, չի կարողանում վճարել եւ դուրս է մնում համասարանից։ Դադարեցվում է նրա կարգավիճակը եւ երիտասարդը կործանվում է դրանից։ Կարելի է այս նախագծերը իրականացնել զուգահեռաբար, որ երիտասարդների մոտ խնդիրներ չծագեն։ Պարոն Իրակլի, լսում ենք ձեզ։ Իհարկե, դրդապաճառները մեծանում է, որովհետև ցանկանում ենք թե ոչ, պետությունը, տնտեսությունը պահանջում է իրենցը։ Մեր շուրջ աշխարհաքաղաքական մթնոլորտը տարբեր է։ Այդպիսով այդ ամենը արտացոլվում է մեր բոլոր քաղաքացիների վրա։ Կապ չունի, թե ինչ ազգության մարդ է։ Այդպիսով մեծանում են դրդապաճառները, որ այդ մարդիկ ինտեգրվեն հասարակությանը։ Սակայն առաջ է գալիս հարց, որը պետք է լուծվի պետության կողմից։ Դրա մասին լավ ասաց կրթության նախարարության ներկայացուցիչի կողմից, որ այս ծրագիրը նոր կրթական ծրագիրը մշակված է եւ պատրաստ է հասարակական քննարկումների համար։ Սա շատ հետաքրքիր է նաեւ մեզ համար, որպես քաղաքական կուսակցություն, ծանոթանանք ռազմավարության հետ եւ արտահայտենք մեր կարծիքը։ Ես ծանոթ եմ ՀԱԿ-ի կողմից անցկացված փոքրամասնությունների հարցերով հանձնակատարի Գրասենյակի կողմից իրականացրած փորձաքնության հետ, որը վերաբերում էր միալեզու եւ երկլեզվանի կրթական մեթոդներին։ Այս փորձաքնությունը մեզ ցույց տվեց, որ իսկապես լուրջ խնդիրներ ունենք եւ որ մեր բոլոր փորձերը, ես այժմ չեմ ցանկանում ընդգծել որևէ քաղաքական ուժի, մեր բոլոր փորձերը պետք է լինեն հաջող։ Իհարկե հաջողություններ եղել են, սակայն կային նաեւ անհաջողություններ։ Ուզում եմ ընդգծել, որ այս քաղաքականությունը պետք է վարենք այնպես, որ բնակչության մոտ չառաջանա կոմպլեքս, օրինակ հայերի եւ ադրբեջանցիների մոտ չառաջանան պարտություններ մեծամասնության միջև եւ հակառակը, որ մեծամասնության մոտ չառաջանա որևէ կոմպլեքս ազգային փոքրամասնությունների նկատմամբ։ Ազգային փոքրամասնությունները կպահպանեն իրենց ինքնությունը, ելնելով իրենց մշակութային կամ պատմական արմատներից, սակայն նրանք պետք է ինտեգրվեն հասարակության եւ դա չպետք է առաջացնի որևէ խնդիր։ Սա է կարևորը։ Մենք պետք է հասկանանք, որ բազմազանության միասնությունը
նախապայման է երկրի զարգացման համար։ Ազգային փոքրամասնությունների նույնականացումը, ինչպես նաև մեր նույնականացումը, եթե մենք այստեղ իրար հասկանանք, չի լինի վեճ, չի լինի հիմնախնդիր։ Մշտապես կընդունենք միմյանց մշակույթները, և դա կլինի միասնական օրգանիզմ, միասնական պետությունում։ Շնորհակալություն, պարոն Դիմիտրի, պարոն Գոգա, եթե կարելի, այժմ ձեր կարծիքը։ Այո, այստեղ խոսում են պատճառների մասին, ավելի կոնկրետ ինտեգրման պատճառների մասին։ Նիդերլանդների ինստիտուտը բազմակուսակցական ժողովրդավարության համար աջակցում է մեզ ինտեգրման գործընթացում հանդիպումներ անցկացնել տարածաշրջաններում։ Մենք ակտիվ աշխատում ենք այդ հարցով, թե ինչպես ասենք, որ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները ներգրավեն քաղաքական կյանքին։ Կարևոր գործոններից մեկը ընտրական համակարգի բարեփոխման հետ կապված հարցերն են։ Դա կապված է հենց տարածաշրջանային համամասնական համակարգի ներդերման հետ։ Եթե քննարկենք մեր կուսակցության տեսակետը այդ հարցի վերաբերյալ, կունենանք այն բանի ռեսուրսը, որ երիտասարդները, ովքեր գիտեն պետական լեզուն, և ոչ միայն երիտասարդները, կտեսնեն, որ նրանք ցանկություն ունեն ներգրավել քաղաքական կյանքին։ Ես կլինեմ առաջին, ով կաջակցի տարածաշրջանային քվոտավորման համակարգին, որի արդյունքը այն է, որ այն մարդիկ ակտիվ մասնակցություն ունենան քաղաքական գործընթացներին։ Իհարկե, այդ հարցը այս պահին հրատապ չէ, սակայն ցանկանում եմ խոսել մեկ այլ հարցի վերաբերյալ, որը իմ կարծիքով շատ կարևոր է։ Տարածաշրջաններում ծանր իրավիճակ է, ինֆրակառուցվածքները վատար վիճակում են, նվազեցված են տնտեսական հնարավորությունները, և դրա հետ միասին տարածաշրջաններում, որտեղ խիտ բնակեցված են ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները, լուրջ խնդիր կա լրատվություն ստանալու տեսանկյունից։ Ես նախորդ հաղորդմանը հայտարարեցի, որ ցավոք Զամսկի Ջավախեթյում և Քվեմո Քարտլիում սատելիտները այնպես են տեղադրված, որ բնակչությանը հնարավորություն չի տրվում դիտել վրացական ալիքները։ Այդ հիմնախնդիրը նրանից մեկը, որ մեր իշխանությունները չեն հետաքրքրվում տվյալ հարցով, և այդ հիմնախնդիրը բարձի թողի է արված։ Այս պահին միայն Մարնեուլի շրջանի 11 գյուղում այդ հիմնախնդիրը կա։ Այս հիմնախնդիրների մասին զրուցելը լավ է, սակայն պետք է լուծել դրանք։ Շնորհակալություն, պարոն Գոգա, այժմ ձեր հերթն է։ Առաջին հերթին ուզում եմ ողջունեմ իմ գործընկերներին, որոնց այսօր ձեր եթերի երկրորդ ալիքի եթերով հնարավորություն ընձեռվեց դիմել բնակչությանը։ Շատ լավ է, որ զրուցում ենք առանձին օրինակների մասին, սակայն թող ինձանից չնեղանան, դա շատ քիչ է։ Մենք խոսում ենք մեր բնակչության 16%-ի մասին, և մի քանի օրինակ բերելը դա դրական արդյունք չէ, երբ խոսում ենք նրանց ինտեգրման մասին։ Իսկ ինչ վերաբերում է կրթության ոլորտին, ասեմ, որ համակարգի բարեփոխմանը հարկավոր է երկու հիմնական ուղղություն. առաջին՝ դա համապատասխան մտածելակերպն է, և երկրորդ՝ ֆինանսավորումը։ Այս դահլիճում և դահլիճից դուրս ես գիտեմ, որ բազմաթիվ մարդիկ ունեն լավ մտածելակերպ։ Մենք ունենք այնպիսի ռեսուրս, որի շնորհիվ կարելի է ստեղծել կրթական իսկական համակարգ։ Այդ բանի համար հարկավոր է մեր քաղաքագետների կամքը, այո, դժվար է կրթության ոլորտի ֆինանսավորումը բարձրացնել անմիջապես, սակայն դա հնարավոր է անել փուլ առ փուլ, որովհետև այդ հիմնախնդիրները չեն սպասում, նրանք սպասում են լուծման, այդ հիմնախնդիրները հարված են հասնում մի կողմից Վրաստանին, մյուս կողմից Վրաստանի Եվրոատլանտյան կառույցներին ինտեգրման գործընթացին։ Իսկ այժմ տիկին Նինոն լեյբորիստական կուսակցությունից, խնդրեմ, լսում ենք ձեզ։ Հիմնախնդիրն իրոք մեծ է, և Նիդերլանդերի ինստիտուտը մեզ հետ միասին մեկ տարուց ավելի ինչ աշխատում է, և ես միշտ ասում եմ, եթե գոնե մեկ քայլ առաջ անցնենք այդ հարցը լուծելու համար, սա շատ կարևոր կլինի։ Սակայն այդ ամենը այնուամենայնիվ պետք է իրականացնի իշխանությունը, և հուսով եմ, որ հաջորդ իշխանությունը կկարողանա անպայման լուծել այդ խնդիրը։ Ինչպես արդեն ասացի, անցյալ իմ ելույթի ժամանակ, կրթություն և լեզուներ հարցի քննարկման ժամանակ, ազգային փոքրամասնությունները ավելի մեծ առաջընթաց են արձանագրել, և ավելի շատ մարդիկ են ցանկանում սովորել պետական լեզուն և ստանալ համապատասխան կրթություն։ Սակայն դա մի ոչ համալիր է, որի համար պետք է մտահոգվի պետությունը, սկսի արդեն մանկապարտեզի երեխաներից, ապա անցնի դպրոցին և բացագում ուսումնական հաստատություններին, ապահովի համապատասխան կրթությամբ, որպեսզի հետագայում ապահովի նրանց աշխատատեղիներով։ Յուրաքանչյուր այդ փուլում գոյություն ունեն լուրջ հիմնախնդիրներ, թեկուզ սկսենք մանկապարտեզներից։
որոնք անվճար են, և դա շատ կարևոր է, սակայն աստեղ էլ գոյություն ունեն բազմաթիվ խնդիրներ։ Տարածաշրջաններում անչափ քիչ է մանկապարտեզների թվաքանակը, և շատ երեխաներ չեն հաճախում մանկապարտեզ, իսկ որ մանկապարտեզն էլ հաճախելիս լինեն, շատ անգամ այդտեղ զգացվում է խաղալիքների պակաս, չկան ճանաչողական պիտույտներ։ Խոսեմ ադրբեջանական բնակության մասին, քանի որ նրանց հետ իմ շփումը ավելի շատ է, և գիտեմ, որ շատ շատերը երեխաներին տանում են վրացալեզու մանկապարտեզներ և դպրոցներ, սակայն այդտեղ ծրագրերն այնպիսին են, ինչպիսիք են վրացական մանկապարտեզներում, և երեխան, որը չգիտի ընդհանրապես վրացել են և հաճախում է վրացալեզու մանկապարտեզ, նրա հետ աշխատելը դժվար է դաստիարակչուհու համար։ Այդ երեխաները չունեն սովորական ուսուցողական ճանաչողական պիտույքներ, իսկ դա կարելի ասել, որ մեծ հիմնախնդիր է ընդհանրապես երկրի բոլոր մանկապարտեզների համար։ Գոյություն ունի ևս մեկ հիմնախնդիր՝ մանկավարժների արհեստավարժությունը, ինչպես մանկապարտեզներում, այնպես և դպրոցներում։ Եվ գտնում եմ, որ այստեղ պետք է աշխատի պետությունը, այն տեսանկյունից, որ ավելի մեծ աշխատավարձ նշանակի ուսուցիչներին, որպեսզի որևէ կերպ գոնե հետաքրքրի այդ մարդկանց աշխատելու տվյալ բնագավառում։ Այժմ եթե խոսենք բարձրագույն ուսումնական կրթության մասին, ապա հիմնախնդիրներից մեկը դա սոցիալական խնդիրն է և տնտեսականը։ Այսօր 35,000 ուսանողի մոտ դադարեցվել է ուսանող լինելու կարգավիճակը, և բացառություն չէ, որ ազգային փոքրամասնությունների ներկայացնեից էլ կան այդ շարքերում, և նրանց ընտանիքներում էլ գոյություն ունեն սոցիալական և ֆինանսական խնդիրներ։ Երկուսակցության ծրագրում կա նման կետ, և մենք անպայման կլուծենք այդ խնդիրը իշխանության գալու դեպքում, որ անպատճառ բարձրագույն ուսումնական կրթության յուրաքանչյուր փուլ լինի անվճար, ֆինանսավորված պետական բյուջեից, և դա կլուծի հիմնախնդիրը ոչ միայն ոչ վրացալեզու, այնպես և վրացալեզու ընտանիքների մոտ։ Եվ վերջապես, չորրորդ հարցը։ Դա աշխատատեղերով ապահովումն է։ Լավ կլինի, եթե ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները լինեն բոլոր մակարդակներում, իշխանության բոլոր մակարդակներում, նրանց բանիմացության տեսանկյունից և ոչ թե ծանոթների կամ կուսակցության նշաններով։ Հատկապես խոսքը վերաբերում է տարածաշրջաններին, հաճախ այդտեղ ստեղծում են հատուկ հաստիքներ, որտեղ ոչ վրացալեզու մարդկանց, այսպես կոչված հեղինակավոր անձանց, հավաքում են և տալիս որոշ չափով աշխատավարձ, որպեսզի հետագայում նրանք ներգրավեն մարդկանց ընտրությունների ժամանակ ի օգուտ իրենց։ Բացի այդ, աշխատատեղերով ապահովումը որոշակի ազդակ է, որպեսզի նրանք սովորեն պետական լեզուն վրացերենը և ստանան համապատասխան կրթություն։ Այժմ վերադառնանք դահլիճին, խնդրեմ, դուք ներկայացեք։ Ողջունում եմ ձեզ, Շալվատ Աբատաձե, քաղաքացիական ինտեգրման և ազգային փոխհարաբերությունների կենտրոնի ղեկավար։ Ես կխոսեմ մի քանի հարցերի վերաբերյալ, և առաջին հերթին ուզում եմ նշել այն, ինչ ասաց պարոն Կոբան, որ իրավիճակը ավելի բարդ է և բազմապիսի, և մի կողմից ունենք նույնականացման տեսանկյունից ինտեգրման հարց, որ ավելի լուծելի է, դեռևս կան փոքր խմբեր, որոնք ունեն նույնականացման խնդիրներ։ Բացի այդ, նշեմ, որ ազգային փոքրամասնությունների խմբերը իրարից շատ են տարբերվում, ինչպես կրոնական, այնպես և լեզվի տեսանկյունից, և դրանց խնդիրները տարբերվող են։ Հետևաբար կրթության նախարարությունը այդ հարցը պետք է ավելի ուսումնասիրի։ Բացի այդ, ազգային փոքրամասնություններով խտացված տարածաշրջաններում, որ դրված չէ նույնականացման խնդիրը, և դա հնարավոր է, որ լինի խորհրդային տարիների իներցիայի արդյունքը։ Եթե մենք այդ հարցը չնշենք, չենք լուծի նաև քաղաքացիական ինտեգրման խնդիրը։ Երկրորդ հարցը, որ նշեց պարոն Պաատա Զաքարեիշվիլին, դա ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների նկատմամբ լուրջ հարցն է, որովհետև հաճախ մենք պետական լեզվի վրացերենի չիմացության հարցը օգտագործում ենք որպես վահան, որպեսզի թաքցնենք այն խնդիրը, որը կապված է ինտեգրման հետ։ Իսկ դրա ցայտուն օրինակներն են, որ կան մարդիկ, ովքեր շատ լավ տիրապետում են վրացերենին և իրենց գործի արհեստավարժ մասնագետներն են, սակայն ցավոք ինտեգրված չեն մեր հասարակությանը։ Երրորդ կարևոր հարցը դա ժամանակն է։ Մենք խոսում ենք կրթության մասին, որը պահանջում է երկար ժամանակ, և դրա մասին խոսելը մի քիչ շուտ է, սակայն եթե ընդգծենք, որ այդ ամենի մասին խոսում ենք արդեն 25 տարի, ապա ժամկետի մեջ նույնպես ունենք բազմաթիվ հարցեր։ Ըստ այդմ չենք հասել այն արդյունքներին, որոնց համար պայքարում ենք։ Հիմնախնդրային է մնում նաև քվոտաների չափաբաժնի հարցը, որը առաջ է քաշվել 2010 թվականին, թերևս մենք փո
փորձեցինք այդ հարցը լուծել դեռևս 2005-ին, եւ պետությունը անհրաժեշտ էր այդ քայլը հարցը լուծել 5 տարվա ընթացքում։ Զուգահեռաբար ուզում եմ նշել հետեւյալը. երբ խոսքը վերաբերում է ազգային փոքրամասնությունների համար ոչ վրացալեզու դպրոցներում բարեփոխումներ իրականացնելուն, ապա 2013 թվականից փորձում ենք, որ պետության կողմից ֆինանսավորված 21 ծրագիր բարձրագույն ուսումնական հաստատություններում տարածվենք քվոտաների չափաբաժնի ձևով ուսանողների համար, սակայն միջև այժմ չենք հասել լավագույն արդյունքների։ Եվս մեկ հարց, որ կուզեի ընդգծել նույն համատեքստում, գտնում եմ, որ անչափ կարևոր է առանձնացնել կրթություն և պետական լեզու հասկացությունները, որովհետև դրանք առանձին մնագավառներ են, թեպետ իրար հետ անչափ կապված, սակայն միայն դրանով չեն սահմանափակված, քանի որ միայն պետական լեզվի իմացության համատեքստում հաճախ հանգարում են կաշվել բարեփոխումներ։ Միջդպրոցական հասակի հանրակրթական դպրոցների ուսումնական գործընթացների ազգային ծրագրերի իրագործման ժամանակ, և կարելի է ասել, պետական լեզվի քաղաքականությունը ավելի լայնածավալ խնդիր է, քան միայն կրթության համակարգում քաղաքականությունը, որը կապված է վարչական, դատական և այլ բնագավառների հարցերի հետ։ Հետևաբար այս երկու խնդրի սահմանազատումը կտա հնարավորություն ավելի արդյունավետ լուծել առանձին այդ խնդիրները, այսինքն ազգային փոքրամասնությունների համար ոչ վրացալեզու դպրոցների համար բարեփոխումներ իրականացնելուն, համապատասխանաբար նաև բարեփոխումներ պետական լեզվի զարգացման, ինֆրակառուցվածքների և այլ բնագավառների զարգացման համար Վրաստանի ողջ մասշտաբով։ Շնորհակալություն, այո, լսում ենք այժմ ձեզ։ Բեսոխի Թարիշվիլի Ախալցիխեի շրջանի նախկին գամգեբելի։ Ի տարբերություն այլ շրջանների, Ախալցիխեի շրջանում պետական լեզվի իմացության հարցը բարելավ է։ Կարելի ասել, որ Ախալցիխեում հայերը հավասարապես խոսում են վրացերեն, իսկ վրացիները հայերեն։ Ծրագիրը այն ժամանակ է հաջող, երբ այն հասանելի է բնակչության համար, ցածր խավի ներկայացուցիչների համար, և երբ որպես իշխանության ներկայացուցիչ գնում էի գյուղ, մարդկանց համար դա զարմանալի երևույթ էր, քանի որ նրանց մոտ երբեք չէր եղել որևէ գամգեբելի կամ պաշտոնյա անձ։ Նրանք ցանկանում էին վերադաս մարմիների ներկայացուցիչների հետ ուղղակի հանդիպում ունենալ, զրուցել, բայց դրա հնարավորությունը չեն ունեցել։ Եվ երբ գոյություն ունեցող դպրոցները, մանկապարտեզները վերանորոգվում էին, և այժմ էլ դա շարունակում է, արտասահմանում բնակվող ազգությամբ հայ քաղաքացիները օգնում էին դրանց վերանորոգման կամ կառուցման համար, իսկ պետությունը ուշադրություն չի դարձրել այդ հարցերի վրա։ Ես դա ասում եմ այն ժամանակ, երբ ինքս էի զբաղեցնում պաշտոնը։ Դա իրոք շատ ողջունելի է, սակայն բնակչության շրջանում դպրոցականների շատերը դպրոցն ավարտելուն պես մտածում էին, և այժմ էլ այդպես է, որ որևէ կերպ մեկնեն Հայաստան, Ռուսաստան կամ այլ երկիր աշխատանք փնտրելու, այն որ Վրաստանում տնտեսական այնպիսի իրավիճակ չէ, որ մարդիկ մնան երկրում և աշխատեն, կարծում եմ ամենամեծ հիմնախնդիրը հենց սա է։ Չեմ կարծում, որ մեր հարևան երկրներում այդ տեսանկյունից ավելի լավ վիճակ է, այնտեղ ևս դժվարությունները շատ են, սակայն հարկ է, որ մեզ մոտ այդ դրդապատճառները ավելի շատ լուծելի լինեն։ Գիտեմ, որ այս դահլիճում կան ուսանողներ, ովքեր հաջողությամբ անցել են 4+1 ծրագիրը, հետաքրքիր է նրանց կարծիքը, խնդրեմ։ Իլշան Բայրամով, Ջավախիշվիլի համալսարանի հոգեբանության ֆակուլտետ։ Ողջունում եմ բոլորիդ և ցանկանում եմ խոսել կրթական համակարգի հիմնախնդիրների մասին, և ասել, որ մեզ մոտ հիմնահարցը ավելի շատ երեխաների մոտ է։ Նրանք չեն ցանկանում սովորել, չեն հասկանում, որքան կարևոր է սովորել պետական լեզուն, թերևս ծնողները շատ լավ հասկանում են դրա ցերենի իմացության կարևորությունը, սակայն չեն կարողանում հասկացնել դրա նշանակությունը, որ անհրաժեշտ է սովորել պետական լեզուն, որպեսզի հետո ստանան բարձրագույն կրթություն։ Դա կախված է նաև ուսուցիչներից, մեզ մոտ շատ ուսուցիչներ չգիտեն վրաց լեզուն, իսկ դա արդեն ընդհանուր խնդիր է մեր սովորողների համար։ Իմ առաջարկությունն է, որ ուսուցիչները լավ տիրապետեն վրաց լեզվին, որպեսզի օգնեն երեխաներին ճիշտ կրթություն ստանալ։ Այդ պատճառով ես հանձնեցի 4+1 ծրագրով, որը առավելագույնս օգնում է ազգային փոքրամասնությունների ուսանողներին մեկ տարում սովորել և զարգացնել վրաց լեզվի իմացությունը, սակայն միայն այս ծրագիրը բավական չէ, որովհետև մեկ տարուց հետո հնարավոր է նրանք չկարողանան հաղթահարել այդ խոչընդոտները, որը նույնպես կապված է վրացերենի վատ իմացության հետ։
Մեր հասարակության նշանակությունը միաձույլ մարմին ստեղծելու համար կարծում եմ դեռևս այդքան լավ չէ գիտակցած ավելի շատ մեծամասնության կողմից։ Մենք ասացինք, որ մեծամասնության խմբում ևս կան բազմաթիվ խնդիրներ, հասկանալի է, որ մեծամասնությունը ունի որոշակի վախ լայնամասշտաբ քաղաքական տեսանկյունից, որտեղ մենք ևս ունենք որոշակի վախի զգացում, սակայն անհրաժեշտ է գիտակցել, եթե մենք ցանկանում ենք հզորացնել մեր երկիրը, մենք պետք է դառնանք բազմազգ քաղաքական տեսանկյունից։ Բազմազգ ցան միավորմանը հանգեցնենք այն բանի համար, որ երկիրը լինի հզոր։ Օրինակ, ես 2000 թվականից կրթական ոլորտում եմ աշխատում եւ երբեք չեմ պատկանել որևէ քաղաքական կուսակցության։ Կարող եմ ազատ խոսել։ Միշտ եղել է այն խնդիրը ազգային կրթական ծրագիր մտցնել, թե ոչ ազգային փոքրամասնությունների մայրենի լեզվով ուսուցումը, եւ միշտ եղել է երկու կարծիք, որի ժամանակ առկա են եղել սեփական փաստարկները։ Դրանք նույնպես կապած էին որոշ վախի զգացումների հետ։ Իսկ դա իր հետևանքն է բերում։ Օրինակ, մենք ունենք հայոց լեզվի ուսուցիչներ ազգային դպրոցներում մայրենի լեզու և պետական կրթական ծրագրում դա մտցված չէ։ Իսկ դա նշանակում է, որ ցանկացած համալսարանի դուռ փակ է նրանց համար։ Դա չի համապատասխանում մեր պետական հետաքրքրություններին։ Եվ երկրորդ հարցը, որ լուծվեց, դա իմ աշխատանքային տարիներին 10-րդ նախարարի ժամանակ ընդունվեց որոշում, որ այո, պետք է անպայման ծրագրի մեջ մտցնել մայրենի լեզվի ուսուցման հարցը։ Այստեղ մեզ օգնեց հաշտեցման և քաղաքացիական հավասարության նախարարությունը։ Սա արդեն ճանապարհ է հարթելու դեպի իրենց մայրենի լեզվի և պետական լեզվի իմացության համար։ Ես կցանկանայի խոսել հետևյալ հարցի շուրջ, որպես ազգային փոքրամասնության ներկայացուցիչ, երբ խոսում ենք պետական լեզվի իմացության մասին, և որպես երկրի քաղաքացի ես գիտակցում եմ այդ, անձամբ ես ինձ զգում եմ այս երկրի մասնիկը, թե ոչ։ Այսօր մեծ խնդիրը, երբ խոսում ենք պետական լեզվի իմացության մասին, շատերը մտածում են, որքանով են իրենք պատրաստ ինտեգրվելու, որ աստիճանին են հասել, եւ երբ խոսում ենք ազգային փոքրամասնությունների մասին, դա անպայման պետք է հաշվի առնել։ Այդ ներկայացուցիչը ցանկանում է արդյոք վրաց հասարակության մի մասը լինել, եւ դրա համար անհրաժեշտ է նրան նախապատրաստել։ Ցավոք, այդպես չի լինում։ Մենք հաճախ միանգամից անցնում ենք մյուս հարցի լուծմանը՝ սովորել պետական լեզուն։ Տիկին Լիա, ձայնը տալիս ենք ձեզ, եթե կարելի համառոտ խոսեք հարցի շուրջ։ Շնորհակալություն, որ ևս մեկ անգամ հնարավորություն տվեցիք ելույթ ունենալու։ Այստեղ քննարկված բոլոր հարցերը կարելի է փաստորեն քննարկել մեկ միասնության մեջ, այն որ ինտեգրման քաղաքականությունը առանց կրթության անհնար է իրագործել, և կրթական համակարգի մոտեցումները պետք է լինեն համախմբված, կողմնորոշված բոլոր մակարդակներով։ Այստեղ խոսքը վերաբերեց նախադպրոցական կրթության մասին, որտեղ անհրաժեշտ է ստեղծել հատուկ ինֆրակառուցված, որը ավելի շատ ինքնակառավարման մարմիններին է վերաբերում, սակայն այն, որ մենք արդեն ստեղծել ենք միասնական ծրագրեր, որոնք իրար հետ կապված են և միաձույլ նախադպրոցական, դպրոցական, մասնագիտական, բարձրագույն կրթության համակարգի համար, որը անչափ կարևոր է բովանդակության տեսանկյունից, դրանք իրագործելի են։ Այստեղ կարծիք հնչեց, իբր այժմյան ծրագրերը չեն համապատասխանում ժամանակակից մարտահրավերներին, որակը հավասարապես պետք է լինի բոլոր դպրոցների համար։ Աշակերտը պետք է ավարտի վրացալեզու դպրոց, թե ոչ վրացալեզու, իսկ դա վիճելի խնդիր չպետք է լինի։ Պարզապես կրթության որակը, մանկավարժների արշտավարժությունը այս դեպքում անչափ կարևոր է, և արդեն սկսվել է ուսուցիչների համապատասխան որակավորումը, որին ավելացել են նաև էթնիկ փոքրամասնությունների մայրենի լեզվի ուսուցիչների պատրաստումը, որը պետք է լինի բարձր համասարական մակարդակի։ Ստեղծվել են մայրենի լեզվի չափորոշիչներ, և չեմ կարող չպատասխանել հարցին, թե Վրաստան են գալիս Հայաստանից, Ադրբեջանից և Ռուսաստանից ձեռնարկներ միայն մայրենի լեզվից և ոչ պատմությունից։ Իսկ ես ուզում եմ նշել, որ մինչ այդ չկային ազգային կրթական ծրագրի չափորոշիչներ, չկային հստակ ձեռնարկներ, իսկ այժմ կստեղծվեն հատուկ ուսումնական դասակրքեր հրատարակված Վրաստանում, որպեսզի տեղի ազգային փոքրամասնության ներկայացուցիչները սովորեն այս դասակրքերով։ Ասեմ նաև, հասարակության ինտեգրման գիտակցական մոտեցումը կարևոր գործոններից է, և նոր ծրագրերում առանձնահատուկ նշված է նոր կուրսի առաջարկությունը, որը վերաբերում է մասնագիտությանը և կարիերայի ստեղծման ազգային փոքրամասնությունների համար։ Եվ վերջապես, եթե ցանկանում ենք առաջընթաց մեր երկրի համար, ապա հասարակության ինտեգրման պատճառը պետք է լինի ոչ միայն պարտադիր և արդյունքի համար սովորելը, այլ ըստ ցանկության։ Մեր բանավեճը ավարտվեց, շնորհակալություն բոլորին, բոլոր ելույթ ունեցողների կարծիքը անչափ կարևոր է, և անպայման ի նկատի
մարդիկ ունենանք։ Ես միայն կավելացնեմ մի բան։ Պետությունը միայն ֆիզիկական սահմաններ չեն ընդգծված հատուկ տարածքով։ Այդ տարածքում պետական լեզուն պետք է լինի այն կարևոր արժեքը, որի իմացությունը յուրաքանչյուր մեր քաղաքացու համար պետք է լինի անհրաժեշտ եւ օգտակար։ Ինչ վերաբերում է հայրենիքին, դա մետաֆիզիկական հասկացություն է, իսկ մետաֆիզիկան ասահման է։ Եվ ես ցանկանում եմ, որ պետական լեզուն մեզանց յուրաքանչյուրի համար դառնա կարևոր արժեք։ Տիրապետել ոչ միայն ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները, այլև մեծամասնության ներկայացուցիչները։ Հատկապես ես դիմում եմ իմ գործընկերներին, սովորեն պետական լեզուն բարձր մակարդակով։ Այստեղ ես ավարտում եմ խոսքս, ստեսություն եւ մինչ նոր հանդիպում։